Մի հատ թեմա է սրտիս մեջ եկել, որը կուզեմ կիսվեմ, որը համարում եմ շատ կարևոր է քրիստոնյայի համար, ամեն հասակի մեջ, ամեն ժամանակների մեջ, որը շատ կարևոր է, դա ներման խնդիրն է։ Ինքը շատ կարևոր է։ Ես ինչքանով տեսել եմ իմ կյանքի մեջ, մինչև այսօր էլ տեսնում եմ, որ ներումը շատ կարևոր է մեր կյանքի մեջ։ Դրա համար որ ներումը կարա քո ողջ հոգևոր ընթացքը կասեցնի, բայց ներումը, եթե ելնի քո սրտի մեջ այդ ներման խնդիրը, որ լուծվի, կարա քեզ օրհնություն բերի հոգևոր կյանքի մեջ։ Ու ժամանակ առ ժամանակ մենք ծանրաբեռնվում ենք, ժամանակ առ ժամանակ մենք հարաբերությունների մեջ ենք ելնում, միշտ մարդկանց հետ։ Դե գիտենք, երկու ուղղություն կա, հարաբերություն Աստծու հետ ու հարաբերություն մարդկանց հետ, չէ՞։ Շատ վաղ դե Աստծու հետ շատ դժվար է պրոբլեմ ունենալ, բայց մարդկանց հետ, մեկս մյուսի հետ մենք ռիսկ ենք անում պրոբլեմներ ունենալ։ Ու այս վերջերս իմ մոտ սենց մի հատ միտք կա ձևավորել, ասում եմ են քրիստոնյան, որը վերջնականորեն իր սրտի մեջ չի լուծել, որ ներում առաջնային հարցը ինքը լա դեռ մտածելու բան ունի։ Դոյս երբ որ քրիստոնյան, այդ կլնեմ ես, կապ չունի, ես չեմ եկել ձեզ էլ եմ ասում, չեմ եկել քարոզելու, եկել եմ կիսվեմ, նույն բաների մեջ, ինչի մեջ ես եմ, ինչի մեջով ես անցնում եմ։ Եթե քրիստոնյան չի որոշել, որ ինքը միանշանակ ներող էակա, ինքը խնդիրներ կարա ունենա։ Քրիստոնյան պետք է իր կյանքի մեջ այդ որոշումը կայացնի, ու ինքը դառնա ներողամիտ մարդ։ Գիտեք, չէ, ներելու պրոցեսները ինչ բարդ է, չէ, ընկել եք դրա մեջ, հա, որևէ անգամ։ Գիտեք, ինչքան ինքը ցավալի, ինչքան տանջալի պրոցեսներ է, որ մանավանդ երբ որ լավ նեղացրած են, ավելին երբ որ մտերիմ մարդ է նեղացրած են, ավելին երբ որ դավաճանություն ես ապրում, երբ որ քեզ են մարդը, որի վրա դու հույս ուներ, որ մտածում ես կարաս իր վրա հենվես, այ ինքը երբեք չի դավաճանի, հենց ինքն էլ դավաճանում է։ Ու դու ընկնում ես այդ ապրումների մեջ։ Ու եթե իմ սրտում ու քո սրտում որոշում չլինի, որ դու միանշանակ պետք է ներես, քեզ շատ դժվար ճանապարհ է սպասվում։ Ուղղակի ասեմ, իմանաս դրա համար որ դա ես չեմ ասում, այլ Աստծո խոսքն է ասում։ Աստծո խոսքը Մատթեոս 6-րդ գլխում 12 խոսքում ասում է. թող մեր պարտքերը, ինչպես մենք էլ թողնում ենք մեր պարտապաններին։ Ինչպես եմ ես թողում մարդկանց պարտքերը իրականության մեջ։ Ես գիտեք փողային պարտքերը մի կողմ դնեմ, անցնեմ հարաբերություններին։ Դրա համար որ շատ վաղ մենք հարաբերությունների մեջ պարտքեր ենք իրար համարը։ Եթե սենց խորը կարողանանք անկեղծ լինենք Աստծո առաջ եւ նայենք մեր սրտերին, մեկ սենց ալնում, չէ, օրինակ դու մեկի անում ես, մեկ էլ ինքը պատասխան չի տալի։ Ու դու մեկ է սենց ասում, ես այդքան իրան արեցի, բայց ինքը ինչ պատասխան տվեց։ Փաստորեն մենք մեր մեջ մի հատ գիրք ունենք, ուչոտ ենք անում, բուղալտերսկի, գրեմ ենք ընդ։ Մենք դա չգիտենք։ Դա ի հայտ է գալի, երբ որ այն ակնկալիքը, որ դու ուներ, որ դու թենց վերաբերվեցիր այդ մարդուն, ինքն է քեզ նույն ձևի կվերաբերվի ու դու այդ վերաբերմունքը չես տանում։ Ու ինչն է մեր մեջի ռեակցիան։ Մենք դիրքավորվում ենք, մենք որոշումներ ենք գնում, ասում ենք, «Всё, էլ թենց բան չեմ անի այս մարդուն, իրան չի հասնում սենց»։ Արդեն իր հետ որոշակի դիստանցիա կպահեմ։ Մեր անձը սկսում է միանգամից արձագանքել։ Արդեն էլ թենց ինձ երբեք չեմ պահի, էդ էր պակաս, լա ես իրան ոնց։ Էս ինչ դրսևորում էր, ասեմ ինչ դրսևորում էր։ Մենք պրոստը իր պարտքերը չթողեցինք։ Այլ պրոստը ուղակի մեզ արդարացնելու համար մենք ներման միջոց գտանք։ Ասում է ներեք պարտքերը անդադ բանալն է մտքիցս։ Թող մեզ մեր պարտքերը, ինչպես մենք էլ կթողենք մեր պարտապաններին։ Ինչպես եմ ես թողում այդ պարտապանին։ Ասում է նույն ձևի էլ Աստված է մեզ թողում։ Դոյս եթե ես ասում եմ, «Всё, սրանից հետո ես հարաբերությունները սենց կկառուցեմ», բա որ Աստված է շուռ գա ու մեզ հետ տենց կառուցի։ Չէ, անկեղծ։ Գիտեք ոնց, ես չեմ եկել
քչփորեմ ինչ-որ բաներ։ Դուք ձեր սրտերը նայեք, ես պրոստը խոսում եմ, ես էլ իմ սիրտը նայելու կարիք ունեմ։ Ոնց եմ ես թողում։ Եթե ես որոշում եմ, всё ինքը էլի մեծ առատ վերաբերմունքին արժանի չի, ես արդեն մի քիչ սենց վերապահումով կմոտիկանամ։ Կարող է Աստված է շուրգա իմ հետ տենց վերաբերել։ Դրա համար որ խոսքը տենց ասի։ Ոնց ես եմ թողնում, տենց էլ ինձ է թողնում։ Թե սա խոսք չի։ Չէ, անկեղծ էլի։ Մի նեղվեք, ժողովուրդ ջան, հանգիստ։ Ամեն ինչին ելք կա։ Մենք, մի նեղվեք։ Դա օրհնյալ բան է։ Ես օրինակ առաջ ես էլ էի հանդիմանությունից նեղվում էի, որ մեջս մեկ է մի բան էի տեսնում, հետո հասկացա, որ դա օրհնություն է։ Պրոստը ես չէի հասկանում, որ դա օրհնություն է։ Հետո հասկացա, որ Աստված չի եկել ինձ նախատի, չի եկել դատապարտի, Աստված եկել է ինձ ազատի։ Ես սկսեցի հանդիմանությանը տենց նայել։ Ես հասկացա, որ Աստված եկել է այս խոսքի միջոցով ինձ ազատի, իմ մեջ ճիշտ մտածելակերպ դնի, իմ մեջ ճիշտ պատկերացում դնի, ու ես արդեն հանդիմանությունը սկսեցի սիրել։ Մի խոսք է կատարվեց։ Սկսեցի սիրել, դրա համար հանդիմանությունը սկսեց շտկել ինձ, սկսեց փոխել իմ կյանքը։ Ու ես հասկացա, որ շատ վաղ ես տենց եմ ներում, ու ես սկսեցի խոստովանել, ասի Տեր ջան, իրոք ասի։ Ես սկսում եմ ներել, բայց իմ ձևով եմ ներում։ Ես չեմ թողում իրան այդ պարտքերը։ Ես չեմ կանգնում ասեմ, «Всё, ես քեզ թողում եմ ուղակի, ու ես շարունակում եմ քո հետ իմ հարաբերությունը»։ Դրա համար որ ես հենված չեմ մարդկային կարողության վրա, ես հենված եմ աստվածային կարողության վրա։ Սա շատ կարևոր պահ է։ Գնանք հին ուխտ մի հատ դրվագ նայենք ուղակի, Աստված ասում է անիծյալ է այն մարդը, որ մարդու վրա է հենվում։ Ու ինքը իրան, իր համար ամրություն է ստեղծել։ Օրհնյալ է այն մարդը, որ Աստծո վրա է հենվում, որ Աստծո վրա է հույսը դնում։ Հլա նայեք ոնց ենք մենք ավտոմատ մտնում անեծքի տակ։ Պրոստը, այս ոչ թե այն ուսմունքներից է անեծք, բան, չէ, պրոստը ավտոմատ հարաբերությունների մեջ դու կանգնում ես մի հատ հողի վրա, որ Աստված չի օրհնում։ Ես մարդուց անդադ սպասում ունեմ։ Ես հարաբերություն եմ անում Զավեն աղբոր հետ, ես ջերմագին վերաբերվում եմ իր հետ, ես դիմավորում եմ, կարելի է, չէ՞ Զավեն աղբոր։ Ես դիմավորում եմ իրան, ես սեր եմ ցույց տալի ու պատասխան սպասում եմ։ Ես առանց մտածելու ինձ տանում եմ մի հատ հողի վրա եմ դնում, որը եկուց կարա ինձ համար գլխացավանք դառնա։ Ինչի՞ դրա համար որ ես Զավեն աղբորը չընդունեցի Աստծո համար, ես իրան չսիրեցի հանուն Աստծո, ես իրան չցուցաբերեցի Աստծո սերը, այ ես փոխադարձ հարաբերությունների վրա սախկարուցեցի։ Կարում եմ բացատրեմ։ Ու սա պահի տակ, իմ մեջ խնդիր է գալի։ Տեր ջան, բայց դա նորմալ չի։ Դա նորմալ չի, որ ես հարաբերություններ ցանեմ ու ստանամ։ Շատ նորմալ է, բա որ չես ստանում։ Ինչ անես դու այդ վաղտ։ Դրա համար դու ճիշտ հիմունքի վրա պետք է հարաբերությունը կառուցես։ Ես պետք է կառուցեմ հարաբերությունները Աստծո վրա հենվելով։ Աստծո անունի համար անելով։ Այստեղ իմ կյանքում ազատություն է գալի։ Ինչի է գալի։ Դրա համար որ գիտեք ինչ, ցավոք սրտի, բայց գիտեք, չէ, լուսնից չեմ եսի, չէ, դուք էլ չեք, չէ, ցավոք սրտի մեզ վիրավորում են։ Ցավոք սրտի մենք ենք վիրավորում։ Ցավոք սրտի այդ մեղքի այդ հարաբերությունները փչացրել է ու դա անդադ կա այդ հարաբերությունները։ Այ դուք եկել եք այստեղ արդեն հարաբերությունների խնդիր կա, չէ։ Դուք ստեյից դուրս եք գալու արդեն հարաբերությունների խնդիր կա, գնալու ենք տուն հարաբերությունների խնդիր կա, միշտ կա հարաբերությունների խնդիր։ Ու եթե ես սխալ եմ դնում հարաբերությունները ճիշտ հողի վրա չեմ կառուցում, սա մի անգամ ինձ համար գլխացավանք անպայման դառնալու։ Ուստի Տերը ասում է ների մարդկանց, բաց թող։ Բաց թող, ու գիտես ոնց բաց թող ասում է, սրտից բաց թող։ Սրտից բաց թող, ասում է Տեր ջան, ինչ է նշանակում սրտից։ Դու իսկ քո սրտի մեջ չպետք է լինի էլ ոչ մի բան այդ մարդու նկատմամբ։ Այդ սրտի մեջ էլ տվայտանքներ չպետք է լինեն այդ մարդու վերաբերյալ։ Այդ մարդուն որ տեսնում ես մեջը չպետք է լինի։
Ես ներել եմ, բայց երեսը չտեսնեմ մենակ։ Ես ներել եմ, բայց չեմ ուզում էլ իր հետ ոչ մի հարաբերություն ունենալ։ Ես ներել եմ, բայց թող աչքիս չերև այդ մարդը։ Այդ ոնց ես բաները, Արտուր ջան, որ աչքից չերևա։ Դու չես ներել, դու պրոստը մոռացել ես, դու չես թողել իրան։ Ես տետրիս մեջ միտեղ տենց մեծ տառերով գրել եմ, ինձ ոչ ոք, ոչ մի բան պարտք չի։ Ու մեկ-մեկ, որ սենց կուտակվում այդ ամեն ինչը, դե գիտեք, մանավանդ ծառայողները իրանք հարաբերության էպիկենտրոնի մեջ են։ Մի պահ գալի, որ այնքան այդ հարաբերությունների մեջ, այնքան այդ սենց տարբեր տեղերից, տարբեր ձևերի կուտակվում, քեզ կարծես դու ներում ես ընթացքային, ներում ես, բայց հաջորդ խոսքը, որ ինձ էլի հանդիմանեց, սա էր։ Եվ որ ժամանակ, որ կանգնեք, աղոտ կանեք, ներեք, եթե մեկի դեմ բան ունեք։ Սա ինձ ոբշե սպանեց։ Որ ասում եմ դեմ բան ունես, դու այնքան բան ունեմ քու դեմ։ Բա դու իմ դեմ բան ունես, այնքան բան ունեմ քու դեմ։ Բան ունենալ է այնքան հեշտ է։ Ոնց չունեմ քու դեմ բան, բայց ներել եմ քեզ։ Ասում եմ ամեն, ոբշե հայերեն է սպանում, ռուսերեն եմ սենց չի գրած, դե մի քիչ մեղմ է։ Եվ որ ժամանակ որոշեցիր, որ աղոթքի կանգնես, լա մի հատ նայեք, ես չեմ գրել, ժողովուրդ ջան, գիտեք, չէ՞, ամեն ժամանակ ես որոշեցի աղոթքի կանգնեմ, մեկ աստե աղոթքի կանգնեցի, առավոտը տանն եմ աղոթքի կանգնել, եթե ուզում եմ ասեմ, որ աղոթել եմ նոր եմ եկել, առավոտը աղոթքի կանգնեցի ես աղոթքի, ասում եմ, եւ որ ժամանակ կանգնես աղոթք անելու, ներեք, եթե մեկի դեմ բան ունեք։ Սա մահվան է տանում, ժողովուրդ ջան։ Սա մեր անձը տանում է խաչը վերցնելու։ Դրա համար որ շատ դժվար է, որ մեկի դեմ մի բան չունենաս։ Եթե անկեղծանաս, իհարկե։ Եթե սենց թռվռալով գնան ոչ մի բան չկա, բայց եթե դու լուրջ մեկը կտեսնես, սրա դեմ ես ունես, նրա դեմ ես ունես, նա անդեղ սենց հարավ։ Վրոցի սենց ներելու բաներ չկա, բայց դե լավ չարավ էլի։ Կարելի էր թենց բան չանել, փաստորեն դու բան ունես։ Բան ունես։ Ինչ ունես, ինքն դե չի ծավալվում խոսքը, թե ինչ ունես։ Խոսքը ուղղակի ասում է, ներեցեք ասում է, եթե մեկի դեմ բան ունեք, որպեսզի ձեր հայրն էլ, որ երկնքում է, ձեր հանցանքը թողե ձեզ։ Բայց եթե դուք չներեք, ձեր հայրն էլ, որ երկնքում է, ձեր հանցանքները չի ների։ Այս Աստծու խոսք է ժողովուրդ, որ ես մեկ-մեկ լուրջ հասկանում եմ, ախր սա Աստծու խոսք է։ Ոնց կարա հայրը չների։ Մենք այսքան սիրուն պաշտամունքի մեջ ենք։ Այսքան օրհնյալ ձևով պաշտամունքը գնում էր, այսքան քաղցր ներկայություն կա։ Այսքան օրհնյալ է մեր հայրը, այսքան սիրող է մեր հայրը, այսքան ողորմած է մեր հայրը, յուղի պես գալիս է, հալվում ես ուղղակի ասում ես, «Վայ Տեր ջան, այս ինչ լավ է, դու ստեղ ես, այս ինչ լավ է, Տեր, դու ինձ չես թողել»։ Ու դրուկ գրած է։ Բայց եթե դուք ասում չներեք, ձեր հայրն էլ չի ների։ Ասում եմ, Տեր ջան, հասա ոնց ալում, ասում եմ, ոնց գրած է թենց ելնում Արտուր ջան։ Փիլիսոփայելու բան չկա, խոսքը փիլիսոփայություն չի։ Եթե բան ունես մեկի դեմ, կանգնել ես աղոթքին, պետք է բաց թողաս սաղին։ Ներելը նաև թարգմանվում է բաց թողա։ Отпускать, то есть բաց թող։ Ու ես շատ վաղ տիրոք եմ ասում, որ սենց սաղ կուտակվում է, մեկ-մեկ կանգնում եմ սենց եմ անում։ Տեր ջան, ես ոչ մեկի դեմ ոչ մի բան չունեմ, բաց եմ թողում սաղին։ Ոչ ոք, լավ մի հատ կփորձես, եթե փորձ ունես փառք Տիրոջ, նենց ազատություն ա գալի։ Ոչ ոք ինձ ոչ մի բան պարտք չի։ Սաղին թողում եմ, Տեր ջան։ Ոչ ոք ինձ սեր պարտ չեն, վերաբերմունք պարտ չեն, դաժե գիտեք ինչ եմ կանգնում ասում։ Դաժե իմ երեխեք ինձ ոչ մի բան պարտ չի։ Դաժե ընկած տեղը կինս ինձ ոչ մի բան պարտ չի։ Թենց լավ է։ Անկեղծ եմ ասում։ Իսկ եթե դու ման ես գալի, որպես պարտ խավակով գիրքը ջեբիդ, դա շատ ահավոր կյանք է։ Ինձ տեսենց վերաբերվեցին։
Այս աղբորն է ճանաչում ես, ոնց ինձ վերաբերվեց։ Այն քուրիկ իմ գան քուրիկ, բաթ հենց պետք էր ինձ վերաբերվել, կարելի է չէ՞ ձեզ հետ։ Բայց հենց պետք էր իմ հետ վերաբերվել ու հավաքում ես, ստեից գնում ես, ընդ ես հավաքում։ Դա կյանք չի։ Բա դա անիծյալ հող չի։ Բա դա անիծյալ հող չի ուր ատեղի օրհնություն։ Մենք ծառայում ենք մի փառավոր առատ Աստծու, որ առատություն ունի, որ ինքը թագավորություն է ու ինքը իր մեջից կյանք է հորդում, բայց այդ կյանքը մենք ենք կանգնացնում։ Շատ վաղ։ Այդ կյանքը մենք ենք կանգնացնում մեր չներելով, մեր աղոթքի մեջ շատ բան պատասխան չէ։ Հա, երբ որ մենք շատ մանուկ ենք, երբ որ մենք շատ հասակ չունենք, Աստված որպես իհարկե ինքը ամենաիմաստուն հայր հասկանում է, որ կարողություն չունի դե այս մարդը ինքը այս խոսքերի հետ մի առնչվի։ Շատ բան ինքը մեզ պատասխանում է, բան, մենք էլ ուրախանում ենք, ասում ենք, հենց գիտեք, բայց որ մեծանում է երեխեն, իր պատասխանատվությունը փոխվում է։ Բայց որ ուզում է մեծանա, էս էլ կա, իր պատասխանատվությունը փոխվում է։ Ու ինքը արդեն աղոթքի վաղ ներումի խնդիրը պետք է լուծի իր մեջ։ Պետք է լուծի, դրա համար որ թենց չի լինում, դաժե միտեղ գրած է, չի ասում, դաժե եթե մեկը քու դեմ բան ունի, ասում։ Թող ասում, զոհ ասում, գնա ասում, լուծի այդ մարդու հետ այդ հարաբերությունը։ Դրա համար որ Աստծո համար հարաբերությունները շատ կարևոր են, շատ։ Մի հատ պատմություն ինձ շատ է իմ վրա ազդում հարաբերությունների ու որ հարաբերությունների մեջ ոչ մի ծիտխոս, ոչ մի ծիտուլ, ոչ մի ստատուս, ոչ մի բան չի աշխատում, հովիվա, առաքյալա, չի աշխատում։ Երբ որ Դավիթը սխալ վերաբերվեց Ուրիային, թագավոր մարդ էր։ Ինքն իր բերանով ասավ թուրը մեկ սրանա ուտեմ, մեկ նրանա ուտեմ, բայց Աստված թենց չնայեց։ Ասավ էդ ինչ արիր ապո։ Էդ ինչ արիր։ Հա էդ ինչ արիր։ Ինքը հարաբերություններին մարդկային շատ ու շատ իրար նայում։ Դրա համար որ մեր հարաբերությունները իրար հետ արտացոլում Աստծո հետ հարաբերությունները։ Դրա համար որ եթե ես կանգնեմ ասեմ, «Օ, սիրում եմ քեզ Արմեն ջան», բայց դա թենց չլինի, ես բան ունենամ, Տերը ասում է, «Էդ ինչ ես անում»։ Արտուր ջան, այդ ոչ ոք չտեսա, բախում ես տեսա։ Այդ դու ոնց ես վերաբերվում աղբորդ։ Թե հենց գիտես, դու ինչ որ մի հատ արտոնյալ դիրք ունես, որ թե Դավիթին թվում էր, թե ինքը մի հատ դիրք ունի, այս պրոստը էլի վերացական, որ ինքը կարար թենց բան աներ, թենց զուլալ մարդու, որ ճիշտ սիրտ ուներ, ճիշտ հարաբերություններ ուներ։ Դրա համար այս հարաբերությունների հարց ու ներման հարցը շատ լուրջ է կանգնած քրիստոնեական աշխարհում, շատ լուրջ է կանգնած եկեղեցական կյանքի մեջ, հարաբերությունների մեջ, դրա համար որ մենք մի մարմին ենք։ Դու երբեք այն մի մարմնի մասին չես կարող բան ունենալ, ոնց որ ես ասեմ, ես ձեռիս դեմ բան ունեմ։ Ես ձեռիս հետ ոնց կարամ բան ունենամ, այդ ձեռը ծառայեմ, դու ոչ մի բան իր դեմ չես կարող ունենալ։ Դու կարաս իրան ծառայես, եթե ինքը խնդիր ունենա։ Չէ որ մեր մի մատը մի բան ալնում, մենք սկսում ենք սաղ այս մարմնով ծառայել այդ մի մատին։ Բայց որ անկեղծ լինենք եկեղեցական կյանքում, ինչքան բան ունենք իրար դեմ։ Այս մեկը սենց չեղավ, այն մեկը նեն չեղավ, այն մեկը, այ թանկ օրհնյալ ջան, ես է քու հետ, ինձ էլա շատ պետք։ Կանգնի ասա ինձ ոչ ոք, ոչ մի բան, պարտք չի։ Ինքան ազատություն կգա չես պատկերացնում։ Ես քեզ եմ ծառայում Տեր ջան, ես ուզում եմ քո առատությունից սնվել։ Ես չեմ ուզում արգել քանդեսանամ քո առատության, որ դու եկանգնես ասես Արտուր ջան։ Դե որ այդքան համառ տղա ես, դե ես է քեզ չեմ ներեմ։ Լա մի հատ անցնենք հաջորդ խոսքին, հիշենք մեր Պետրոս աղբորը։ Երբ որ հարաբերություններից խոսացին ու մեր քույրիկը ասում էր, որ դե 2-3 հոգի հավաքված են, իմ անունով ընդ ես եմ, Հիսուս Քրիստոսը ասավ, դրանից հետո հենց Պետրոսը ասում է, դրանից հետո ոնց որ հարցրեց ինքը, ասա, բա քանի անգամ ներեմ իմ աղբորը։ Ու ինքը իր մեջ չափ ուներ։
դրած էլի տենց, ոնց ես եմ ներեմ, չափ ուներ իր մեջ դրած։ Ներման չափ ուներ։ Всё, այս 7-րդ, էլի եմ ասում, չեմ ասում օրհնյալներ ջան, սա օրհնյալ եկեղեցի է, մեծ մարդիկ կան ստե, ես վստահ եմ, որ խոսածվել է։ Պրոստը պրոֆիլակտիկ մի հատ սենց անցնենք, մեր սրտերը ազատենք ու շարունակենք առաջ գնալ։ Պետրոսը կանգնեց ու ինքը չափ ուներ, բա որ Աստված էլ մեզ հետ տենց վերաբերվի, մենակ 7 անգամների։ Օրվա մեջ նկատել եք ինչքան ենք ձեռի հետ ասում, ների մեզ Տեր ջան, անկեղծ։ Նու իհարկե եթե ասում ենք, չգիտեմ, տարօրինակ բաներ եկան էլի։ Ինչքան ենք ասում։ Ես օրինակ առավոտից մի 20 անգամ ասել եմ։ Դրա համար դե ուզում ես պատրաստ լինես Տիրոջ առաջ գնալու ես խոսքս ասես, սա ների, կարող ասեմ, լքանի անգամներից։ Բայց լա մեր դեմ մեկը 7 անգամից ավել նույն մեղքանի, որը չի հասկանում սա, կներեք որ սենց։ Չի ջոգում սա։ Բա Տերը որ շուրջը ասի, բա դու չես ջոգում այ Արտուր ջան։ Այս 10 տարի ան նույն մեղքի համար ասում ես ների հանել, թե չենք անում սենց բան։ Անկեղծ լինենք, էլի, Տիրոջ առաջ, ես դե ով եմ, ես խոսալու եմ, գնամ, ասենք դե, բայց գնալու ենք Տիրոջ առաջ ապրենք։ 7 անգամ չափ եմ դնում, այ 7 անգամ կհամբերեմ։ Երբ որ չափ դնում ես, համբերում ես, բայց ներողամտություն ձեռք բերել Աստծուց, դա դժվար բան է։ Ու Տերը շուռ եկավ իրան ասավ, Պետրոս ջան ասավ, 7 անգամ չէ, 490 անգամ։ Դու ես պարզա, որ այդ թիվն էլ չէր նշանակում, այլ իրան ուզում էր հասկացնի, որ դու պիտի անընդհատ ներող լինես։ Բայց քանի որ Պետրոսի ասել մեզ ուղեղը կախեց, մեր Տեր Հիսուսը առակ պատմեց, որ իրան հասկացնի։ Ու այս առակի մեջ գիտենք, չէ՞ ինքը պատմեց այս առակը մի հատ թագավորի մասին, պատմեց, որ մեկ էս թագավորին շատ բաներ պարտք, թագավորը կանչեց իրան, այնքան պարտքեր, որ չէին կարա տային, պետք է սաղ ընտանիքով, բանով ծախվեր, էլի տակից չէին դուրս գալ, այս մարդը ընկավ իր առաջ, ասավ ների, այս Հիսուսը պատմում է աշակերտներին, Պետրոսի հարցից հետո։ Ինքը ուզում է հասկացնի ինձ, այս խոսքի միջոցով, ինքը ուզում է իմ խորքերին հասնի, դրա համար որ շատ վաղ լանայք ես էլ եմ այդ ձևի, թող Տերը ինձ օգնի, չափ կա, չափը իրոք, դե չի հասկանում, այս մարդը տարիներով չի փոխում, չեք ասում սենց բան, տարիներով չի փոխում, տարիներով նույն բանը անում, նույն բան, ինչքան դու պիտի անես այ ախպեր ջան, ինչքան պիտի անես, արդեն ժամանակներ որ փոխվելու, բա որ Տերն է շուռ գասի, տարիներով չես փոխվում, ախպեր ջան, ինչքան ես այս նույն բանը անում, Արտուր, ինչքան ես անում այս նույն բանը, ինչքան, բա որ Տերը շուռ գա, ախր չէ որ այս սաղ Հիսուսն է պատմե, այս հենց առաջի ձեռք ենք ստացել, Հիսուսն է պատմե թագավորության պրինցիպները, թագավորության մեջ ապրելու պրինցիպները, մենք ապրում ենք թագավորության մեջ, որ դե առատություն կա, բայց այդ առատությունից շատ վաղ մեր խասյատների, մեր բնավորությունների, մեղքերի խաթր չեն կարող օգտվել։ Ուստի պատմում ասում, в общем ներվեց այդ մարդը։ Այդ մարդը դուրս եկավ, շատ բան ներվեց, ինքը չէր կարա այդ պարտքը տա, շատ բան ներվեց, գնաց գտավ մեկին, որ իրան մի քիչ պարտ կա։ Կպավ ջանին ասում, խեղտեց ասում։ Խեղտեց ուղակի, ասավ, պարտքս դուր։ Ինքը մտածեց երևի ասավ, որ սենց պարտկատերերը պարտքս տային, ես իրան պարտք չէր, չգիտեմ ինչ մտածեց, որ գնաց բռնեց, խեղտեց ասավ, պարտքս դուր, այն մարդն ասավ, այ ախպեր, նույն սիտուացիան դարավ, ինքը դարավ թագավորի տեղ, այդ մարդը նստեց իր տեղ։ Ասավ, թող էլի ախպեր ջան, գտամ էլի, ասավ, չէ, նստացրեք սրան, ասավ, բան, в общем, բան նստացրին, մինչև պարտքը չտա, ինքը լավ առակա։ Եթե ուզեք մի հատ վերանայեք, իր մեջ շատ լավ բաներ կա, ֆրագմենտներ կա, որ կարա մեր սրտի հետ խոսա։ Ասում մարդիկ տեսան, գնացին, բողոքեցին, ասին, հայ թագավորեն մարդը ճիշտ չի վարվում։ Թագավորը կանչեց, ասավ, այ չար ծառա։ Գիտեք, որ մենք շատ վաղ կարդում ենք այս առակները, ինչ շատ կներեք, էլի կարող ասա իմ տպավորությունն է, ներող կլնեք ինձ։ Ինձ թվում է մենք խորը չենք հասկանում այդ, որ ում է գրած։ Անկեղծ էլի, պրոստը անկեղծ։
Պրոստը իմ տպավորություն թողեք իմ վրա, եթե իմ տպավորությունն է, շատ վաղ որ մենք կարդում ենք, այդ ինչ որ մի մարդու էր ինքը ասում, այ չար ծառա։ Բայց մենք մեր սրտում մինիմում 3 հոգու չենք կարող ներենք։ Բայց չար ծառան մեզ հետ չէր ասում։ Ասում է բռնեք իրան, նստացրեք, ասում է, տվեք դահիճի ձեռը։ Ու հետո Հիսուսը վերջում եզրակացությունը անում, առակի էլի նույն եզրակացությունը, ասում է օրհնյալ Աստծո մարդ, իմ աշակերտ, իմ զավակ, իմ թանկ մարդ, իմ սիրելի մարդ, ես քեզ փրկել եմ, ես քեզ սիրում եմ, մենք դե սիրում ենք այդ, որ մեզ սիրում են, բայց եթե դու չներես, ասա ինձ, սա ախր, ես ձեզ հետ կանգնած եմ, այս հարթակը կապ չունի, կյանքի հարթակը մենք նույն պրոբլեմների մեջ ենք, նույն, եթե դու չներես Արտուր ջան, դա խոմ ես խաղ չեմ անում քու հետ, խոմ խոսքը խաղ չի անում մեզ հետ, եթե դու չներես, ես է քեզ չեմ կարա ներեմ, այդ որ դու ամեն առավոտ վեր ես կենում 20 անգամ ասում ես ներեղություն, բայց սրտի մեջ են մարդու են ախպոր դեմ դու բան ունես, սենց են ինձ վերաբերվում, բա ես դա սաղ նայում եմ, չէ այ բալաջա, դա ես սաղ նայում եմ, դու ոնց ես մտածում, դու ոնց ես հասկանում այդ խոսքը, շատ վաղ գիտեք մենք դարել ենք քրիստոնեության մեջ, Զաղեն ախպեր եկավ շատ օրհնյալ խոսք խոսած մեր մոտ, իրոք տիրոջ առաջ եմ ասում, շատ օրհնված են, վերջում ասավ, թող Արտուր ախպերը ձեզ շոյի, ասի ես շոյող չեմ ախպեր ջան, ասի պրոստը ես ասի քուպես ոնց որ էլի, ես հետ չեմ սիրեմ դրա համար, որ մի պահ եկավ քրիստոնեական կյանքի մեջ իմ, որ ես հասկացա, որ խոսալով էլ չի այ ժողովուրդ ջան, առաջ ենքամ էի սիրեմ լավ քարոզիչներ, ասում էի սենց, հետո հասկացա, որ բա ապրելով պիտի ապրել, հետո հասկացա, որ ընդեից շատ վաղ քարոզվում այ ինչ նման, բայց կյանքը վաբշե չի համապատասխանում ապրածի հետ, ասի սա շատ լուրջ բան է Տեր ջան, ինքը ասավ սա շատ լուրջ բան է, շատ, դրա համար որ եթե դու չներես Արտուր ջան, ով ուզում ես եղի, կապ չունի, ուզում ես 30 տարվա հավատացյալ եղի, ուզում ես 42 տարվա հավատացյալ եղի, չի փոխվում խոսքը, դու պիտի փոխվես Արտուր ջան, դու պիտի սովորես ներող էություն ունենաս, թե չգիտեք ինչ, մի հատ լանայք, էս է խոմ խոսքը, ասում է տվեց դահիճներին ասում, դահիճ գիտեք ոնց է թարգմանվում, նու ռուսերեն անդ այդ սլավայրները սաղ, բիդա, կարանք թարգմանենք իրար, то есть դժբախտություն, ինչ-որ հալածանք, նեղություն, շատ վաղ գիտեք մեր կյանքի մեջ կարա սենց բաներ գա զուտ մեր չներման պատճառ, ընչի դրա համար որ դու ինքդ բանտարկյալներ ունես քո մեջ Արտուր ջան, չես ազատում այդ մարդկանց, դու դրել ես, բա ես քեզ ոնց հասկացնեմ դրա լրջությունը Արտուր ջան, դրա համար ասում է չարչարվողը մեղկանելը թարգմա, շատ վաղ գիտեք ինչ, ես չգիտեմ էլի կարող ասա իմ տպավորությունն է, ես չգիտեմ, բայց ես հավատում եմ, ես կարող ասતે 50-ական եմ, հին չգիտեմ, բայց ես հավատում եմ, որ մարդ Աստծո վախ պիտի ունենա, եթե մարդ Աստծո վախ չունեցավ, եթե վախ չունեցավ, ինքը ամեն հանցանք կարա անի, կներեք, ես էլ իմ տեսանկյունը դրա համար սրա վերաբերյալ է լիքը տեսանկյուններ կա, որ ասում են Աստծո վախը դա լուրջ պատկառանք է, լուրջ սեր է, խնդիր չունեմ դրան, բայց վախը մնում է վախ, ես սենց եմ հասկանում, ես պիտի վախեմ Աստծուց, դրա համար որ չգիտեմ, կյանքից մի հատ դրվագի մեջ առնչվել եմ պատի հետ, երբ որ դու ճվում ես ու պատասխան չկա, ու հասկացել եմ, բա որ ու Աստված թողի, հասկացել եմ, որ սա շատ լուրջ է, որ մեղքը կարա տանի կործանման, բա տե եկա խոսքım ասում է, եթե դու չներես Արտուր ջան, ես կարողա պատ դառնամ, կարողա գաս են զղք չկազ, չարչարանք սկսվի,
խնդիրներ սկսվի։ Հա ինչ այդ էր ջան, այ քեզ բան մի փոքր չներեցի էլի։ Բա ինչի համար է ինքը, բա այդ ուր ենք գնալու երկինք, ինչ անենք ժողովուրդ։ Գնալու ես մեկը տեսնես այն մարդուն, որ չես ները։ Չէ, անկեղծ էլի, պատկերացրել եք։ Երկինքը չեն պատկերացնում են, որ լիքը բաներ են ասում, չգիտեմ, երևակայությունը չի հերիք, հա։ Բայց այդ ամենալավ տեղն է, որ դե մեր Տերն է ներկա, այդ հասկանում եմ, որ մենակ ինքն է։ Ես փաստորեն կարամ ընդե գնամ, մեկը հայտնվի եկեղեցուց, որ ես իրան չեմ ները, դա նորմալ, դա տենց բան կարա։ Միանշանակ չի կարող։ Դրա համար Տերը ինքը սովորացնում է մեզ ներողամիտ դառնալ։ Եթե մենք այդ ճանապարհի մեջ ենք, եթե մենք մեր սիրտը բացում ենք, ես գիտեմ դա ինչքան դժվար է։ Ես դավաճանություն որոշակի ապրել եմ։ Դանակ ապրել եմ հետևից որոշակի, սա բանա, ատնասիցիլն է, էլի ոնց։ Հա, հարաբերական, նա դրա համար որ մարդ կա, ես իմ ընչերը ապրել, ոչ մեկի հետ չեմ ուզում համեմատվեմ, բայց հասկանում եմ դա ինչ դժվար է ներելը, օրհնյալներ ջան, իրոք հասկանում եմ։ Ու չեմ ուզում ոչ մի դատապարտություն, ուզում եմ, որ մենք հասկանանք, որ մեզ շատ բանաներվ է ուղղակի։ Շատ բան, Հիսուսը ինչի սրա վրա շեշտադրում արա, որ իրան հասկացնի, որ քեզ շատ բանաներվ է, դու սա հիմք պիտի վերցնես ներման։ Ավելին երեխեքի կանանց հետ, ով է իր երեխեքի հիմա աղոթը։ Ով երեխա ունի իհարկե, ով չունի, Տերը օրհնի, թող տա, եթե չգիտեմ, ուրիշ ձև չմտածեք։ Իր կնոջ համար աղոթը։ Մեր երեխեքը մեղք չեն անը։ Շենքան, մինչև աճում են, ձևավորվում են, հետո էլի անելու են։ Մենք անդադ չենք խնդրում, ների Տեր ջան։ Ների մեր երեխեքին Տեր ջան։ Ների մեր հարազատներին, ինչքան մենք ասում։ Ների Տեր ջան, ողորմություն արալա չեն հասկանում։ Բայց այդ ներումը ինքը շնորհել է։ Բա դու որ կանգնում ես մեկ էլ մեկին չես ներեմ, իր համար շատ զարմանալի է դառնում։ Ասում այս Արտուրը չի հասկանում, ես իրան ինչքան բան եմ բաց թողել։ Ես սաղ եմ բաց թողել։ Բացի այն ասում է, որ ներեց, ասում է, ինքը իրան բացել թողեց։ Ասում է գնա ապրի։ Ես առատ օրհնյալ Աստված եմ։ Գնա այդ թագավորի օրինակով իհարկե գիտենք, որ դա մեր Աստվածն է։ Գնա ապրի, եղի օրհնված, եղի լցված, գնա։ Բա դու գնում ես, ես գնում եմ ու մեկին բռնում ենք, որ մեզ եսիմ ինչա պարտք։ Դրա համար որ մեկ որ մենք կանգնում ենք, ասում ենք, Տեր ների մեզ, որ պիտի աղոթենք, մի հատ լա հիշենք, մենք ներել ենք, մենք ներման պրոցեսի մեջ ենք, սա նորմալ է, Տեր դժվար է ինձ մոտ, Տեր եթե դու շնորհք չտաս, Տեր ջան, ես չեմ կարա, Տեր ջան, եթե դու չօգնես, ես չեմ կարա, Տեր ջան, ես խոնարհվում եմ, ես ուզում եմ ներողամիտ լինեմ, սա պրոցես է, սա նորմալ է, բայց եթե անտեսվում է, սա նորմալ չի, եթե թողվում է, սա նորմալ չի, դրա համար թող Տերը օգնի մեզ, օրհնյալ Աստծո մարդ, ես եք ու հետ, կանգնի ասա ինձ ոչ ոք ոչ մի բան պարտ չի, ու մտքիդ մեջ եթե գանց ես պրոստը թող, ասա քեզ էլ եմ թողում, այ օրհնյալ, քեզ էլ եմ թողում, տո սաղին թողում եմ, ես ազատ ուզում եմ ապրեմ, ազատ, օրհնված ուզում եմ թագավորության մեջ կանգնեմ ու օրհնված լինեմ, ոչ ոք ինձ պարտ չեք, ինչի դրա համար որ իմ օրհնությունը Տիրոջից է, ինչի դրա համար որ իմ կյանքը Տիրոջից է, որ վերջնականորեն ինձ չծեծեք, վերջի խոսքը բերեք իրար հետ կարդանք, մի քիչ է սրա մասին խոսանք ու ես Երկրորդ Օրինաց 15-րդ գլուխը 7 տարվա վերջին թողություն անես և թողության կանոնը այս է ամեն ասմա պարտատեր թող ինչ որ իր դրացին փող տվել է տո Ստեփան պարտքի մասին է չպահանջի իր դրացինից կամ եղբորիցը որովհետև թողություն է քարոզվում Եհովայի համար, то есть այդ սաղ ես ու դու անում ենք Աստծո անունի համար, դու սաղ անում ես Աստծո փառքի համար
եւ ավտոմատ դու էլ ազատ ապրում ես։ Թողություն ես անում։ Մի հատ քո համար թողության տարի ես որոշը, թողության օր ես որոշը։ Աղոթքին կանգնում ես, ասում ես, «Սյո, մաքրվում եմ, Տեր ջան»։ Այն վաղ 7 տարի անցնում էր, մեզ միշտ է պետք, սենց կանգնում ես, մի հատ ռևիզիա ես անում, Տեր ջան։ Հավաքել եմ սենց, նրա դեմ է բան ունեմ, նրա դեմ է բան ունեմ, նրա դեմ էլ բան ունեմ, չէ, Տեր ջան, ես կանգնում եմ ու թողություն եմ անում, Տեր ջան։ Թողում եմ ինձ ինչ պարտքեն, Տեր ջան։ Ուղղակի թողում եմ բոլորին։ Քո անունի համար, չէ որ դու էլ ինձ ներեցիր, Տեր ջան։ Որովհետև ասում է Եհովան անպատճառ քեզ պիտի օրհնի այս երկրումը։ Միայն թե Եհովա Աստծո խոսքը ամեն կատարող լինես։ Կատարող լինես խոսքը։ Աստված ուզում է մեզ օրհնի, բայց մենք իր խոսքը պետք է կատարող լինենք։ Մենք չենք կարող իր խոսքը զանց անենք, բայց օրհնությունը ուզենք։ Մենք պետք է խոսքը կատարող լինենք։ Դրա համար օրհնյալ ջան, ինձ էլ քեզ էլ հորդորում եմ։ Բերեք ներող մարդիկ դառնանք։ Եթե ներող ես, Տերը քեզ շատ օրհնի։ Աղոթի այն որ մարդու համար որ չի կարող ների, որ ինքն է ներող դառնա, որ եկեղեցին ավելի ծաղկի, եկեղեցին ավելի օրհնված լինի, եկեղեցում մթնոլորտը ավելի հզոր լինի, որ մարդիկ մտնեն այսենց որ կանգնեն, որ հալվեն Տիրոջ ներկայությունից։ Ասեն այս ուր ենք ընկել, այս թակավորություն ենք ընկել, այս դրոխտ ենք, այս ուր ենք մենք ընկել, որ գալիս է ինքը լա նորա կպչում աստե կպչում անդե, սաղ ներող մարդիկ են, ոչ թե դիմակներով, այլ ներսով։ Ներող են, իրանց ներսն է փոխվել, իրանք դառնում են Աստծո նման, ներող բնույթ են ձեռք բերում։ Տերը ձեզ օրհնի, օրհնյալներ ջան։